Ողջույն ձեզ, սիրելիներ, պատրաստում եմ շոկոլադե կոնֆետներ, որ իր փակությամբ նման է թռչնի կաթին։ Վերցնում ենք 200 գրամ ելակը և 160 գրամ կոկոսի քերուկը, ինչպես նաև 120 միլիլիտր խտացրած կաթը։ Այս բոլոր բաղադրիչները միասին միախառնում ենք, հարում ենք բլենդերով և ստանում ենք միասեր զանգված։ Ամենավերջում ավելացնում եմ մի փոքր վանիլին, լցնում եմ մի տարայի մեջ և տեղափոխում եմ սառցախցիկ, 2 ժամ անց հանում եմ, համաչափ գնդիկներ եմ պատրաստում և դնում եմ յուղատխտի վրա, որից հետո ևս 2 ժամով տեղափոխելու եմ սառցախցիկ։ Երբ ժամանակը լրանում եմ, 200 գրամ սև շոկոլադը հալեցնում եմ և վրան ավելացնում եմ 40 միլիլիտր բուսական յուղ։ Այս երկու բաղադրիչները լավ խառնում եմ և սառցախցիկից հանում եմ արդեն կոնֆետները, որոնք պատրաստ են արդեն շոկոլադա պատելու։ Շոկոլադա պատում եմ, իսկ վրան ձևավորում եմ կոկոսի քերուկներով, իսկ դուք կարող եք ձևավորել ինչպես դուք կկամենաք։ Եվ նաև մի որոշակի քանակությամբ պատրաստել եմ ահա այսպիսի սրտաձևը։ Սրանք նույնպես շոկոլադա պատում եմ և վրան ձևավորում ևս կոկոսի քերուկներով։ Սիրելիներ, վստահեցնում եմ, որ կոնֆետները ստացվում են յուրահատուկ, համեղ, փափուկ և նուրբ, ինչպես թռչնի կաթը։ Փորձեք, պատրաստեք և կհամոզվեք։ Ահա և վերջ, մինչ նոր հանդիպում համերի աշխարում, բարին ընդ ձեզ, իմ սիրելի հետևորդներ։